Ինչ ոտքի կանգնեք, դատարանը ճշտում է ձեր ինքնությունը։ Հետո դուք նստեք, դուք նստեք։ Ձեր անուն, ազգանուն, հայրանուն։ Ստեփան Ահմեդյան։ Ձեր անձնագիրը արդեն վարույթի նյութերում կա, անձնագրային տվյալները չեն հարցնի։ Դուք ստացել եք դատարանի կողմից գործը վարույթ ստանձնելով նախնական դատալսումներ նշանակելու որոշումը և ըստ ձեր իրավունք պարտականությունների ուշադրություն։ Այո, ստացել։ Անհրաժեշտություն տեսնում եք պարզաբանելու։ Շատ լավ, նստեք։ Խնդրեմ, դուք ոտքի կանգնեք, ձեր անուն, ազգանուն, հայրանունը։ Արամայիս Թախմազյան Դավթի։ Ունեմ այդ որոշումը, Շատ լավ։ Իրավունք պարտականություններ անհրաժեշտություն չեք տեսնում։ Ոչ։ Շատ լավ, նստեք։ Խնդրեմ, հարգելի պաշտպաններ, ձեզանից սկսենք։ Պարոն Գագիկ Զոհրաբյան,